խոսքը որ պետք է կիսվեմ ձեզ հետ, այսպես եմ վերնագրել, բարձյալը խոնարհի հետ է։ Կարծում եմ մեկ համար հենց վերնագրի, այսինքն այս համարից եմ վերցրել վերնագիրը, Եսայի մարգարեի գրքից 57-րդ գլխի 15 համարն եմ կարդում, որովհետև այսպես է ասում բարձրը և բարձրյալը, հավիտենականության մեջ բնակվողը, և որի անունը Սուրբ է։ Ես բնակվում եմ բարձրերում և Սուրբ տեղը, բայց լինում եմ կոտրված և խոնար հոգի ունեցողի հետ, որ խոնարների հոգին կենթանացնեմ և կենթանացնեմ սրտով կոտրվածներին։ Այս համարը կարևոր է մեզ համար և կոչ կանեմ, որ հիշեք, փորձեք հիշել, ոսկե համարների ցանկում եղող համար է սա, հիշվելու արժան։ Աստված մարգարեին առաջնորդում է գրի այն, ինչ որ ուզում է մարդը իմանա իր մասին, այսինքն Աստված իր մասին հայտնում է, ինքն է բարձրը և բարձրյալը, հավիտենականության մեջ բնակվողը, ոչ սկիզբ ունի և ոչ վերջ, բարձրերում նրա անունը Սուրբ է, ես ասում է, ես բնակվում եմ բարձրումը և Սուրբ տեղը, այսինքն նրան հավասար մեկը չկա, նա ամենաբարձրն է, իր դիրքով, բարձր ամենից, նրան փառք լինի հավիտյան, սակայն այս բարձր Աստվածը, Սուրբ Աստվածը, որ բեհ է, բարձր է ամենից, ասում է, լինում եմ կոտրված և խոնար հոգի ունեցողի հետ։ Հայտնի է ինձ թվում է ձեզ աշխարում եղող գաղափարը կոտրված խոնար լինելու դիրքի հետ կապված, մարդիկ անարգում են կոտրված խոնար մարդուն, այսինքն խոնար սիրտ ունեցող մարդը անարգված է այս աշխարում, Աստծո մոտ փառավոր է, հետարքիր է, բարձրը լինում է նրա հետ, ով ցածրացրեց իր անձը, կոտրված և խոնար սիրտ ունի, այս նկատի ունի այդպիսի հոգի ունեցող մարդ, այսինքն ցածրացրեց իր անձը, խոնարեցրեց իր անձը։ Ինչպես է արտահայտվում դա, մի օրինակ կբերեմ իհարկե, որ ինչպես է երևում խոնար մարդը, առաջին այն քայլը խոնարության որն է, որ արտահայտվում է, կխոսեմ դրա մասին, Աստված խոստանում է խոնարին բարձրացնի, կենթանացնի նրա հոգին, և մենք, որ Աստուծո ողորմություն ենք գտել, խոնարել ենք մեր անձը տիրոջ առաջին և ողորմություն ենք գտել, Աստված ապաշխարության նայություն է տվել մեզ, բարձացնում է Աստված և բարձացնելու է։ Ավելի, որպեսի պարզ լինի այդ խոնարության, խոնար լինելու կոտրված և խոնար սիրտ ունենալու միտքը, ուզում եմ մեկ հատված կարդալ Ղուկասի ավետարանից, այս հատվածից բերել ավելի ցույց տալ դա այդ վիճակը, Ղուկասի ավետարանի 7-րդ գլխից եմ կարդում, 36 համարից մինչև 50 համարը կկարդամ։ Փարիսեցիներից մեկն աղաչում էր նրան, և որ հաց ուտե իր հետ, և նա մտավ փարիսեցի տունը, սեղան նստեց։ Ահա այն քաղաքում մի կին կար, որ մեղավոր էր, երբ որ իմացավ, թե նա, այսինքն տերը, փարիսեցի տանը սեղան է նստած, մի շիշ անուշահոտ յուղ բերավ, և ներս նրա ոտների մոտ նրա ետևից կանգնած, լաց էր լինում և սկսեց արտասուքով նրա ոտքերը թրչել և իր գլխի մազերով սրբում էր, և նրա ոտները համբուրում էր և յուղով օծում։ Փարիսեցին էլ, որ նրան կանչել էր, երբ որ տեսավ, իր մտքում ասում էր, սա եթե մի մարգարե էր, ապա կգիտենար, թե ով կամ ինչպիսի կին է նա, որ իրեն մոտենում է, որովհետև մեղավոր է։ Հիսուսը պատասխանեց և ասեց նրան, «Սիմոն, մի բան ունեմ քեզ ասելու»։ Նա էլ ասեց, «Ասիր տեր»։ Ասա վարդապետ, «Մի փող տվող երկու պարտական ուներ,
Մեկը 500 դահեկան էր պարտական, և մյուսը 50։ Երբ որ նրանք բան չունեին վճարելու, երկուսին էլ շնորեց. Արդ նրանցից ո՞րն ավելի կսիրե նրան, շնորողին, ո՞րն ավելի կսիրե, ասա։ Սիմոնն էլ պատասխանեց. Ինձ այսպես է երևում, թե նա, որ նրան շատ շնորվեց։ Նա Տերն էլ պատասխանեց. Ուղիղ դատեցիր։ Եվ դառնալով դեպի կինը, Սիմոնին ասեց. Տեսնում ես այս կինը։ Ես քո տունը մտա, իմ ոտներին դու ջուր չես տվել։ Բայց իր արտասուքով թրչեց ոտներս և իր գլխի մազերով սրբեց։ Դու ինձ համբյուր չես տվել։ Իսկ սա քանի որ այստեղ եմ մտել, ոտներս համբուրելուց չդադարեց։ Դու յուղով չոծեցիր իմ գլուխը, սա անուշահոտ յուղով ոծեց իմ ոտները։ Քանի որ ասում եմ ձեզ, սրա համար, սրա շատ մեղքեր են իրեն թողված կլինի, որովհետև շատ սիրեց։ Բայց որին որ քիչ կթողվի, նա քիչ կսիրե։ Եվ նրան ասեց, քո մեղքերը թողված լինեն քեզ։ Եվ նրա հետ սեղան նստողները սկսեցին իրենց մտքում ասել. Սա ով է, որ մեղքեր էլ է թողում։ Տերը ասեց այդ կնոջը, քո հավատքն ապրեցրեց քեզ, գնա խաղաղությունով։ Այս հատվածում, այս հատվածից ինչ է երևում, որ Փարիսեցին է ասես նայեք, որպես թե համարվում էր արդեն հավատքի մեջ հաստատված մարդ, և տարիներով հավատքի մեջ լինող, որ մարդկանց էր որպես Փարիսեցի աստծո կամքը սովորեցնող մարդ, իսկ այս կինը քաղաքին հայտնի մի մեղավոր մարդ, ասում է այս կնոջ մասին, որ խոսում է, կարճ է նախադասություն ասում, ասում է և ահա այն քաղաքումը մի կին կար, որ մեղավոր էր, այսինքն բոլորը ճանաչում էին, հայտնի էր որպես մեղավոր կին, Փարիսեցին էլ էր ճանաչում այդ կնոջը, նրա մեղքը հայտնի, նրանք, ինչպես երևում է, Փարիսեցին իրեն բարձր էր դասում, և այսպես էին մոտենում հարցին, եթե մեղավորի հետ շփվեցիր, դու ես մեղավոր, ոնց ասած, աղտոտվում էլի, ինչ են ասում, ինչու պիտի թույլ տամ մեղավորը ինձ դպչի։ Հիսուսը, եթե մարգարե լիներ, կիմանար, որ այս կինը մեղավոր է, չէր թող իրեն դպչի։ Բայց հակառակ, այս կինը, երբ որ իմացավ, որ Փարիսեցիի տանը Հիսուս սեղան է նստած, այդ ժամանակվա սեղանը հատակին էր, և հատակին նստած այնպես էին նստում, որ ոտքերը ծալած դեպի հետին հետևն էր մարդու մեջքի կողմը, այս կինը մոտեցել էր Քրիստոսին մեջքի կողմից և արտասվում էր իր արցունքներով թրջում ոտքերը և մազերով մաքրում նրա ոտքերը։ Տեսեք, լսա հոգևոր մարդ էր Փարիսեցին, ընդհանրապես աշխարհում այսպիսի գաղափար կա, հակառակ դրված արդարության ճանապարհին, աստծո կամքին հակառակ, մարդիկ, որ մտածում են աշխարհի մարդիկ, եթե մեկը մեղք է գործում, իսկ սխալ առաջ է անում, խելացի է համարվում, եթե կարողանա շրջանցել իր մեղքը, լղոզել, ծածկել, չերևա իր սխալը, չբացահայտվի, բայց եթե մեկը ինքն է բացահայտում, ասում, ես սխալ առաջ եմ արել, ինձ կներեք, անարգում են, պատիվ չեն տալիս աշխարհում։ Իհարկե դա խելամիտ արարք չի, դա վատ արարք է, կործանման տանող արարք է, բայց աստծո առաջին, բարձրալի առաջին պատվավոր էր նա, ով կոտրված և խոնար սրտով եկավ իր առաջին, կոտրված և խոնար, այսինքն խոնարած իր անձը և զղջում էր իր սխալները տեսնելով, ինչպես այս կինը։ Քրիստոս Հիսուսը, ինչպես որ գիտեք, աստծո որդին, հոգով Աստուծ Աստված հայտնվեց մարմնում, բարձյալը մարմնի մեջ։ Իհարկե Փարիսեցին այդպես չէր ճանաչում Քրիստոսին ով է, բայց մենք, որ ճանաչում ենք ով է Քրիստոսին, այս թեկուզ այդ կինն էլ գուցե թե այդպես խորությամբ չէր ճանաչում, բայց այս դեպքին նայելով իրոք կատարվում է Եսայի մարգարեային խոսքերը, ասում է, նա կոտրված և խոնար սիրտ ունեցողի հետ է։
Այդտեղ շատ մարդիկ կային, բայց Հիսուսն հավանեց այս կնոջը, որին անարգեց փարիսեցին։ Հոգևոր մարդ էր ինքը համարվում։ Սենց մի բան ասեմ ժողովրդյան, որ մենք էլ մեր անձերի վրա պետք է մտածենք, եթե աշխարը չի խոնարհվում տիրոջ առաջին, դա արդեն հայտնի է, բայց Աստծո հավատացող մարդիկ, սա իրենց համար պետք է, այսպես ասած, արդեն սովորություն լինի, եթե մեղք են գործում, արագ կարողանան խոնարհվել, կոտրված խոնար սիրտը պահել, սա ոչ թե միայն սկզբնական քայլեր կատարելու համար է, այլ դա մարդը պետք է հարատև ունենա այդ վիճակը։ Ցավոք շատ է հանդիպում դեպքեր, երբ որ մարդիկ հոգևոր կյանքում առաջին քայլերն անելուց անկեղծությամբ կարողանում են խոնարհվել, դատապարտել իրենց առարկները, ինչպես այս սկինը, չամաչել մարդիկ ինչ կմտածեն, իր մեղավոր լինելն է դատապարտում, խոստովանում։ Բայց անցնում են տարիներ, հավատքի մեջ կարծես փորձառություն ձեռք բերում, գիտություն ձեռք բերում, նաև հեղինակություն, դժվարանում է, երբ որ հանդիպում է մի հարցի, ասենք, սխալվում է մարդը, դժվարանում է խոնարհվել։ Եվ մի հասարակ մեղքի պատճառով կարա մարդը ընկնի, եթե մարդը այդ խոնար վիճակը իր չհետևի պահել։ Եթե մենք առաջին քայլերն անելու ժամանակ ինչ որ չափ հավատացինք Աստծուն և կարողացանք խոնարհվել, մենք Աստծուն ճանաչելու, այս գիտության մեջ աճելով, ճանաչելով Աստծուն ավելի խորապես, այս որակը խոնար սիրտ ունենալու ավելի պիտի մեծանա, ոչ թե հակառակ պատկերը ստացվի։ Ցավում եմ շատերի մոտ հակառակն է լինում, սկսում են հեշտությամբ հպարտանալ, Աստծուն շնորված հաջողությունները, ոնց ասած, մարդը թարս է օգտագործում, պիտի տեսնի, գնալով կյանքի մեջ, ես ոչինչ չունեի, Աստված շատ բարիքներ է տվել, միջև անգամ դեռ չապաշխարած ժամանակ, որ ես չէի ապաշխարել, բարի տուրքեր էր տվել ինձ, որ ես կարողանայի ապրել, առավել ես հիմա հավատքի մեջ ավելի շատ բարիքներ, օրհնություններ եմ ստացել, Աստծուն ճանաչելու գիտություն և այլն, սա պիտի տանի նրան, որ մարդը ճանաչելով Աստծուն առավել ևս հեշտ կարողանա խոնարհվել իր առաջի առաջին։ Մանավանդ այս խոսքը իմանալով, որ բարձր և բարձյալը, որ բնակվում է բարձրերում և սուրբ տեղը, լինում է կոտրված և խոնար սիրտ ունեցողի հետ, որ նրանց հոգին կենթանացին, նրանց կյանք տա։ Այս գիտակցությունը ունենալով մենք մեզ պիտի հաղթենք և այս հաղթությունը հարատև պահենք։ Մարդիկ երբեմն սենց են մտածում, ինչպես այսինքն այստեղ փարիսեցին, ասում է, օրինակ բերես տերը, մեկը 50 դահեկան էր պարտ, մեկը 500, երկուսին էլ ներվեց, որը ներողին ավելի շատ կսիրի, նա որ ավելի շատ պարտ կուներ, բայց մենք հոգևոր կրթություն ստանալով, գիտեք ոնց է, ավելի ես խորը տեսնում քո սխալը, ավելի ես հասկանում մեղքի գիտակցություն արդուն ունենում, մեղքը մնում է մեղք վերջը, ճիշտ է, կան տարբեր կարգի հանցանքներ, մեղքեր կամ որ մահացու մեղքեր են։ Սակայն Աստծո հետ հաղորդ մարդը, երբ որ մեղք է գործում, այսպես ասեմ, խաղություն ոնց որ չունենա մինչև չխոստովանի իր տիրոջը, մինչև չազատվի, իսկապես վստահ չլինի, որ ներում ստացավ, ապաշխարի իր մեղքից այնպես, ոնց որ արժան է, ոնց որ Աստծո կամքն է։ Այս քայլերը մարդը ապրում է, բայց եթե մարդը սկսում է բավարարված զգալ, իրեն բարձր տեսնել, հասարակ տեսնել իր սխալները, դե ես ասենք, ես էլ եմ մեղավոր, Աստված ինձ ներել է, 50 դահեկան էր էլի ներել է, բայց նրանը հո շատ էր, ամբողջ քաղաքին հայտնի էր իր ամբողջ մեղքերը, շատ լուրջ մեղքերը արել, բա ոնց ինքը ավելի շատ պետք է խոնարհվի։ Աստծո ողորմությամբ, երբ որ միտքս արթնացրեց Աստված, ես ապաշխարեցի, հիշեցի մի դեպք, որի համար անհանգստանում էի և տանջվում, իհարկե շատ սխալներ բերեցի տիրոջ առաջ, բայց մի դեպք հիշեցի, որ մի անձի հետ էր կապված, ես պետք է դա խոստովանեի, Աստված էր ինձ հիշեցնում,
Որտեվ այդ մարդը, որի հետ ես խնդիրներ եի ունեցել մինչև ապաշխարելս, ինքն էլ հաշ չեր սրտով, թեև ինքը ավելի շատ էր սխալ գործել, քան ես, բայց երբ որ ես ապաշխարեցի, ինձ ավելի մեղավոր տեսա, քան իրեն։ Գիտեք ինչու։ Որտեվ ես ինձ էի մտածում, իմ միտքը բացել է Աստված, հիմա ես Աստծո ողորմություն եմ գտած, ես հասկանում եմ, մեղքի վարձկը մահ է, ինձ ինքը չի հասկանում։ Ես մեղ կարար կավելին Աստծո խոսքից լուսավորված եմ տեսնում, իսկ այդ մարդը դեռ չի իմանում դա ինչ է, ինչ վտանգ է։ Ես պատասխանատու եմ Աստծո առաջ իմ արարքը ճիշտ դատապարտել, ինքը այդ պատասխանատության զգացումը չի կարող ունենալ, ինչպես ես։ Ես ինձ ավելի մեղավոր էի տեսնում, եթե այդ քայլը չանեի։ Եվ խնդրում էի Աստծուց, Տեր, հարմար հնարավորություն տուր ինձ, հենց նույն օրը տվեց այդպիսի հնարավորություն, հանդիպեցի մի հարմար տեղ այդ մարդուն և քայլերը ստանում էի դեպի այդ անձնավորությունը, թե հիմա մարդկային բնույթներ, հարձակվել ներսի մարդը, ասեմ հին մարդը, թե մի սատանան, չգիտեմ, երկուսն էլ սատանա են։ Կարծես ամեն մտքերով, որ չկարողանամ մոտենալ այդ մարդուն, գուցե իրեն արդարացնի, իր ավելի մեծ սխալած ասկի, քեզ ավելի շատ մեղադրի։ Բայց այս մտքերը ոնց որ իմ դիրքից ես մտածում, գուցե ինձ շատ ավելի մեղադրի, նորից ասի իրեն ավելի արդար տեսնի, ու մտածեց ինչ ուզում ալնի։ Ես հետում եմ Աստծո կամքը անելու։ Մոտեցա և ասեց, հիշում ես այս դեպքը, որ տեղի ունեցավ, ես ինձ մեղավոր եմ զգում Աստծո առաջ ու քո առաջ, խնդրում եմ ինձ գներես։ Մի քանի րոպե լռեց, այս մարդը նայում էր ապշած, նայեց, հուզվեց, ասեց, բախր, ես ավելի շատ սխալ եմ արել, զարմացա, իմ սխալ մտածողության հակառակ, այդ մարդն էր խոստովանեց, իր սխալը փաթաթվեցինք, թեև ինքը դեռ ապաշխարած չի մինչև հիմա էլ, բայց ինչ եմ ուզում ասել, նոր քայլերս կատարելուց կարողացա հաղթահարել այդ ամեն մտքերին։ Բնական է, անցել են տարիներ, կրթվել ենք Աստծո խոսքով, ավելի ենք ճանաչում Աստծո մեծությունը, որքան ճանաչում ենք նրա մեծությունը, ավելի մեր փոքրությունն ենք տեսնում, մեր ոչինչ լինելն ենք տեսնում, նրանով մեր գոյությունն ենք տեսնում, այն որ սկզբի օրից, ինչպես Դավիթն էր ասում, Տեր, դու ինձ ստեղծեցիր, կերտեցիր, քեզանով կանք, ինչ ունենք, իմացեք, ոտից գլուխ Աստծո ողորմություններն են։ Առավել եւս մենք պիտի խոնար լինենք հիմա, ոչ թե մեր հոգևոր տարիքը մեզ գորոզացնի, կամ ինչ-որ պարգևներ և շնորհքներ ենք առել, ծառայում ենք Աստծո ժողովրդին գորոզացնի, ոչ հակառակը, ավելի մենք պիտի կարողանանք հաղթել մարդկային իվությանը, մեր անձին, արդարությունը մեզանից բարձր դնել։ Այս կինը ինչ խոնարհություն արեց, ուշադրություն դարձրեք այս կնոջ քայլը, ինքը իր անձը շատ ցածրացրեց, իսկապես մարդիկ ինչ ասես կխոսեին և խոսեցին էլ, մտածում էին միջև անգամ, բայց Հիսուսը շնորեց այս կնոջը մեղքերի թողություն և ինչ էր ասում, գնա, քո մեղքերը թողված լինեն քեզ։ Եվ ասում է, այդ կնոջն ասեց 50 համարում, քո հավատքն ապրեցրեց քեզ, գնա խաղաղությամբ։ Փառք լինի մեր Աստծուն այս օրինակի համար, սակայն ասեմ, փարիսեցի վերաբերմունքը և շատերի վերաբերմունքը այստեղ, որ նրանց շուրջն էին, աստվածահաճոյք չէր։ Տերեսրանով խրատեց փարիսեցին նաև այն մարդկանց, որ իրենց ավելի արդար են տեսնում, մեղքը որպես կործանման տանող բան չեն տեսնում և շատ վտանգավոր է։ Սաղմոս 32-ից եմ ուզում կարդալ, մարդ, որ իրականում գիտակցում է, ինքը մեղավոր է, ինչպես այս կինը, հուզված, նեղված, ցավեր ապրում իր մեղքերի մեղավոր լինելու այս գիտակցություն ապրելով, տանջվում էր։ Ու պատկերացրեք, գար Հիսուսի մոտ, ասեր, Տեր Հիսուս, եկել եմ, որ ինձ ներես, գիտես, ես մեղավոր եմ։ Դա մեղավոր լինող, մեղքի զգացում ունեցողի վերաբերմունք չէր, չէ, այդպիսի արտահայտում չէր։ Մի անձնավորություն խոսում էր, խնջույք բան էր լինում, լավ քեֆովնում էր, խմում էր, վեճեր կռիվներ անում, Արսեն եղբայր, մեղանչել եմ, դրդում էին, որ գա խոստովանի,
Ասում եմ, լսի, մեղքի հետ խաղ մի արա։ Ասում էր մի ամիս նորից էր ասում, Արսեն եղբայր, Աստված ինձ ողորմի, էլի եմ մեղանչի, ինչ եղել։ Էս իմ թույլ տեղնա, խմում եմ, կռիվ մռիվ եմ անում։ Ասեմ, պիտի ապաշխարես, սա հարատևում ես։ Ես սա մենակ ասելով չի, պիտի հարատ, դու ժամանակի մեջ պայքարես և երևա քո արդար լինելը։ Երրորդ անգամ էլի նման դեպքի մեջ ընկավ, թեև մի քիչ ուզված էր երրորդ անգամ, բայց ինչ է խոսում, որ այս մարդ ու հիվանդ կողմն է սա, պիտի ինքը դառնապես զղջում ապրի, դատապարտի այս տարարքը, թե չէ ոչ ինքը գերի կմնա մեղքի։ Տեսեք այս սաղմոսում ինչ է խոսում, և այդպես էլ մնաց, իհարկե, ինքը մկրտվելու պատրաստության ընթացքի մեջ էր, չմկրտվեց, մի հատ էլ ջղայնացավ, ախր ես խոստովանել եմ, ինչու չմկրտվեցի, կարծում են, թե մարդիկ խոստովանությունը կախարդանք է, պիտի սրտվես։ Դավիթ թագավորը մի երգ է գրել, Սաղմոս 32-ը, և իսկապես, ասենք, մարդ, որ մեղքի մեղավոր լինելու զգացումը ապրում է, ինչ խոնարհություն է ապրում, ինչ ձևով ցածրացնում իր անձը, իսկապես ինքը դատապարտում այդ արարքը, ինչ զգացումներ է ունենում, այս Սաղմոսում արտահայտում է, նախ երանի է տալիս այն մարդուն, որի անօրինությունները թողվեց, երանի այդ մարդուն, որի մեղքերը ծածկվեց, երկրորդ համարում ասում է, երանի այն մարդուն, որ Տերը անօրինություն չի համարում նրան, այսինքն սրբվելու է մարդը, սրբվում է մարդը, և նենգություն չկա նրա հոգու մեջ, մաքրվեց, նենգամիտ վիճակից ազատվեց, մաքրվեց, նենգություն ինչ է, նենգությունը, որ մարդը թաքուն է պահում իր վիճակը և ուզում է ուրիշին մեղադրել կամ մեկը ուզում է ցույց տալ, օգնել, ասել դու այս արարքը գործում ես, հա, վատ վիճակի մեջ ես, ո՞ ցույց է տալիս, հա, ճիշտ ես ասում, բայց նենգությունը խոսում է ուրիշ բան, չար գործ է անում, ուզում է իրեն արդարացնել, իրեն հանդիմանողին զրպարտել և այլ և այլ, երանի նրան, որ կազատվի այդ վիճակից, այդ նենգ վիճակից, ասում է։ Երրորդ համարում ասում է, երբ որ ես լուր կեցա, այսինքն չէ խոստովանում իմ վիճակը, չէի բերում Աստծո առաջին, լուր էի պահում ինձ, ոսկորներս մաշվեցան իմ ամեն օր հառաչելով, որովհետև ցերեկ ու գիշեր քո ձեռքը ծանրանում էր ինձ վրա, իմ թացությունը ամառվա չորություն դարավ, այն դալար ընթացքս ամայի դարձավ, քո ձեռքը ծանրանում էր, Աստծո հոգին հանդիմանում է մեղքի համար, քո ձեռքը ծանրանում էր ինձ վրա, ավելի ծուր մարդը հասկան, Աստված է հանդիմանում ինձ, ես մեղավոր մարդ եմ, ես ինչ եմ թաքցնում իմ վիճակ, ես պիտի խոստովանեմ, ես պիտի սրբվեմ, մաքրվեմ, ապրում է այդպիսի ցավ, անհանգստություն, տանջանք ապրում է մարդը, և Դավիթ այստեղ խոսում է ցերեկ ու գիշեր, այսինքն երևում է, որ ինչ-որ ժամանակ, օրեր ուշացրեց, և ինչքան ուշացում է, ինքան զուր տանջվում մարդը, և հինգ համարում ասում է, ես մեղքս հայտնեցի քեզ, անօրինությունս չծածկեցի, ասեցի թե, անօրինությունս խոստովանեմ տիրոջը, և դու թողեցիր իմ մեղքի անօրինությունը, հասկանալի չէ, խոստովանեցի Աստծուն, դատարկվեցի Աստծո առաջ, ինչպես որ կա եկա Աստծո առաջ, խոստովանելով Աստծուն, և դու թողեցիր իմ մեղքի անօրինությունը։ Մարդ, որ Աստծո հոգուց ասենց միտք արթնացած, քո ձեռքը ծանրանում էր ինձ վրա, մեղավոր լինելու զգացումը օրեց օր կարծես կրակի պես վառիր ներսը, տանջվում է մարդը, պիտի բերեմ Աստծո առաջ, անկեղծությամբ դատապարտում Աստծո առաջ իր մեղքը, Աստուծ ողորմություն է գտնում նաև հայտնություն, մենք իհարկե գիտեք հին ուխտի հավատացյալները, հին ուխտի մեջ, հին ուխտի կանոններով էին վարվում, նայելով գալիքում, որ փրկիչը պիտի աշխարհ գա, նրանք իրենց մեղքի համար զոհեր էին բերում, մենք արդեն կատարված ճշմարիտ զոհին ենք նայում, Հիսուս Քրիստոսին, որ խաչվեց մեզ համար,
մեր մեղքի պատիժն իր վրա վերցրեց, թողություն շնորեց, հավատում ենք, որ մեղքերից թողություն ունեցավ։ Սակայն գիտեք ոնց է, երկու բան կա, որ մեկ է պետք է մարդը ճիշտ ձևով մտածի։ Նախ, ես ճանաչեմ ինձ, իմ վիճակ իրականում, ես իսկապես զղջացի, իսկապես մերժել եմ մեղքը, իմ խոստովանությունը խոստովանություն էր, թե ուղղակի ուզում եմ ազատվել պատժից, ազատվել ինչ-որ վարքաբեկումներից, իմ խոստովանությունը չպիտի ծածկեմ Աստծուց, եւ ոչինչ էլ չեմ կարող ծածկել նրանից իրականում, որովհետեւ ամենագետն է, ամեն ինչ գիտի, իմ մտածմունքը գիտի, պարկելն ու ելնելս գիտի, ինչ ծածկեմ նրանից։ Մարդը ճանաչում է իրեն, որ ես իսկապես խոստովանեցի Տեր, ես իմ մեղքը ճանաչեցի եւ դատապարտեցի, եւ ճանաչում եմ Քրիստոսով փրկությունը, որ հատուցեց իմ ամեն պարտքերը, նա մտավ մահվան մեջ իմ պատճառով, մեր պատճառով, մեր մեղքի պատիժը իր վրա վերցնելով մտավ մահվան մեջ, հատուցեց ամբողջ պարտքը եւ հարություն առավ, հասկանում եմ, որ թողություն ունեմ։ Ասում է, բարձր եւ բարձյալը լինում է կոտրված եւ խոնար սիրտ ունեցողի հետ, որ նրա հոգին ապրեցնի։ Եթե այս կոտրված եւ խոնար սիրտը չունեմ, իր արդարությունը, որ ես մեղավոր եմ, չեմ բարձրացնում ինձանից բարձր, իմ մեղքս դատապարտեմ, դա էլ է արդարություն, մեղավոր եմ, մեղավոր եմ Տեր, այսպիսին է իմ վիճակ, ինչպես որ կամ, համոզված եղեք, միշտ մարդ անխաղաղ կմնա, որ կեղծավոր ձևով վարվի Աստծո առաջին, չդատապարտի իր առաջև, մեկի ոտքն եմ տրորի, ասում գներես, ոտքը տրորել եմ, միշտ իր հոգում կտանջվի, ես իմ մեղքս ծածկեցի, պիտի դատապարտեմ, իմ մեղքս պիտի դատապարտեմ, չթողեմ դա, միշտ կարծես թերի կզգա, որ կհանդիմանվի, ես թերի թողեցի, Աստված օրհնի, որ մարդ իր կողմից քայլը կատարի ամբողջովին, զարմանում էին մարդիկ այդ կնոջ վարմունքի վրա, չէ՞, մեղավոր կին եկել է, բոլոր տղամարդիկ նստած, այն ժամանակ կանայք սեղանի շուրջ չէին էլ նստում, եկել է տղամարդիկ նստած Հիսուսի ոտքերի առաջ արցունքով լվանում ոտքերը, որովհետև մեղավոր լինելու զգացում տանջում էր իրեն, ես պիտի խոստովանեմ, այսինքն թեև այդտեղ այդ կինը ոչ մի բան չբարձրաձայնեց, Տեր իր միտքը գիտեր, թողված են քո մեղքերը, Տեր ասեց այս կնոջը, 6-րդ համարի շարունակում եմ, Դավիթի ինչ է ասում, տեսեք, սրա համար ամեն բարեպաշտ աղոթք կանե քեզ, քեզ գտնելու ժամանակում, կարծես Տերը միշտ էլ մեզ հետ է, բայց կարծես մարդը ամաչի տիրոջ երեսին նայի, բայց երբ որ խոստովանում է, իսկապես Աստծո ուզած ձևով սիրտը բացում Աստծո առաջ, ոնց որ նորից գտնի այն ջերմ հաղորդակցությունը, քեզ գտնելու ժամանակին ասում է, ամեն բարեպաշտ սկսի քեզ աղոթել, կենդանի հաղորդակցության մեջ մտնել, իրականում շատ ջրեր, որ վեր կենան, չեն հասնի այդպիսի մարդուն գործանեն, ասում է, շատ ջրերի հեղեղներ վեր կենալիս չեն հասնի նրա վրա, այսպիսի խոնարություն ունեցողին չեն կարող գործանել, դու ես իմ ապաստանը, նեղությունից կպահես ինձ, փրկության երկերով կպատես ինձ, հոգիս կցնցա, էլի, սենց ասեց, եւ 8-րդ համարում տիրոջ միտքն է խոսում, ոնց որ տիրոջ կամքը ուղված այս քայլերը անող մարդուն այսպես է ասում, իմաստուն կանեմ քեզ, ես կսովորեցնեմ քեզ այն ճանապարը, որ նրանում պիտի գնաս, կխրատեմ քեզ, իմ աչքը քեզ վրա կլինի, այսինքն ինչ մեղք ունեի, խոստովանեցի, ասում է, քեզ քեզ իմաստուն կանեմ, որ այլևս այդ մեղքի մեջ չընկնես, կխրատեմ քեզ, ճիշտ ճանապարհ ավելի կբացեմ քեզ, որ անիրավության մեջ չընկնես, իրոք դուրս գաս դրանից, միայն թե մի լինեք ինչպես ձի և ջորի, որ միտք չունեն, որ նրանց կզակի մեջ սանձ և պախուրց պիտք է դնես, որ չմոտենա քեզ, գիտեք ձիերին մարդիկ են կառավարում, ասում է, դրանց նման մի եղեք, եթե ես քեզ իմաստություն տվեցի, հայտնեցի, ինչ ճանապարհով պիտի գնաս, որ արդար ճանապարհը տեսնես ու գնաս, ձիու և ջորու պես չի, որ ամեն անգամ ասեմ, հիմա ես կոմ գնա, հիմա այն կոմ գվա, քեզ իմաստություն կտամ, որ այն սխալները, որ խոստովանեցիր, դուրս գաս, բայց դուրս եկողը դու ես,
Աստծո իմաստությունը գործածողը դու ես։ Այդ կրթությունը, որ քեզ Տերը տվեց, այս արդար ճանապարհի մեջ գնացող ընտրողը դու ես։ Մարդիկ ասում են, երբ որ հանդիմանում են որևիցե մեկից իրեն հոգանող մարդուց, ասում է, դե եղբայր ջան, ճիշտ ես ասում, ես խալն ունեմ, բայց ազատող մաքրողը Տերն է, խոստովանել են Տերն, Տիրոջ նորից ընկել եմ, ինչ է։ Ձիու և ջորու պես պիտի Տերը մեր երեսը փոխի, չէ, ես կոմ գնա, չէ, այն կոմ գնա, չէ, դրա համար խելք է տալիս։ Եվ ասում է, ես քեզ կտամ իմաստություն, բայց դա գործածողը դու ես։ Հասկանալի է, չէ՞, միրգ ինչ էր ասում։ Եվ մի բան է ցույց տալիս, ասում է, նայեք, տեսեք, ասում է, շատ ցավ կամ բարշտի համար, բայց նա որ Տիրոջն է, հուսացած ողորմությունը կպատե նրան։ Ուրախացեք Տերով և ցնծացեք ով արդարներ, և ցնծությամբ աղաղակեցեք ամենքդ, որ ուղիղ եք սրտով։ Այո, բարձրալը և բարձրը և բարձյալը, որ բնակվում է բարձրերում և Սուրբ Տեղը, նրանց հետ է լինում, ովքեր կոտրված և խոնար սիրտ ունեն, կոտրված Աստծո առաջին, որ նրանց հոգին ապրեցնի, կյանք տա, նրանց է ուրախություն տալիս, ովքեր ուղիղ են սրտով Աստծո առաջին։ Մենք մի տարօրինակ պայքարի մեջ ենք և դժվարին ժամանակներում ենք ապրում, բայց գիտեք ոնց, որքան էլ մեզ սիրեն ծառաները, որքան էլ մեզ օգնեն, մենք էլ մեզ պիտի սիրենք, մեր համար լավ ընտրենք, ճիշտ ճանապարհը։ Վերջ մեր ռոբոտ չենք, մենք պիտի ընտրենք։ Այս աշխարհից պիտի չազդվես, կոտրված խոնար վիճակ կարողանաս պահել, եթե բարձրացնի էլ Աստված, քո սիրտը խոնարության մեջ կարողանաս պահել, Աստծո զորությամբ։ Տերը տալիս է կարողություն և ասում է, գործածողը դու ես։ Այս շնորհքը առ և հաղթիր քո անձին։ Սանձ չպետք է դնեմ քո բերանին, որ ես կառավարեմ, քեզ իմաստություն կտամ, խրատ, գիտություն, բայց դա գործածողը դու ես։ Տերը պահի մեզ բոլորիս։ Այս չար ժամանակների մեջ կարողանանք արդարության մեջ մնալ, Տիրոջ ճանապարհի մեջ մնալ, որս ինչ սխալ ունենք, բերեք խոստովանենք Աստծո առաջին։ Հասկանում եմ, որ Տերը, ում սիրում է, խրատում է, ես խոսում եմ ձեզ հետ, համոզված եմ Աստծո հոգին, գործում է ձեզ հետ ավելին։ Ոնց որ ավելի ձեզ հետ գործում է, այսպես ամեն մարդու հետ իրեն վերաբերվող բաժինը հասկացնի, ավելին, քան խոսքերս կարող են ասել, Սուրբ հոգին գործում է ամեն մեկիս հետ, ինչպես Դավիթն էր ասում, Տեր, քո ձեռքը ծանրանում էր ինձ վրա, վերցես ցույց տա իմ սխալը, որ ես սրբված կանգնեմ նրա առաջին, սուրբ լինեմ նրա առաջին, սրբությունից սրբություն կարողանամ գնալ, թող օրհնի մեզ Աստված, եկեք խոնարհվենք մեր Տիրոջ առաջ, աղոթենք, Տերը մեզ օրհնի։